Ցանկանում եք կարճ ժամանակում ունենալ սլացիկ մարմին, նրբագ եղիրան և նույնիսկ ազատվել ավելորդ քաշից։ Ձեզ ենք ներկայացնում Hot Belt Power-ը, որը գրկում է իրանը, բարձրացնում մարմնի ջերմաստիճանը, նպաստում ակտիվ քրտնարտադրությանը և օգնում ազատվել տոքսիններից։ Եվ այս ամենի արդյունքում դուք կունենաք ավելի բարակ և նրբագ եղիրան։ Կրեք այն ամենօր և ընդամենը մի քանի շաբաթից կտեսնեք ցանկալի արդյունքը։ Այդ շաբաթների ընթացքում դուք կտեսնեք, թե ինչպես է փոքրանում ձեր իրանի չափսը։ Եվ այս ամենը նոր տեխնոլոգիայով պատրաստված գործվածքի շնորհիվ, որն օգնում է կարճ ժամանակում հասնել ցանկալի արդյունքի։ Hot Belt Power-ը ամուր գրկում է իրանը, նպաստում ակտիվ քրտնարտադրությանը, օգնելով ձեզ ստանալ իրանի ցանկալի չափսու ձև։ Hot Belt Power-ը շատ հարմար ու հեշտ է ամեն օր կրելու համար։ Նորավոճ է, ու ամենակարևորը, արդյունքը նկատելի է ամեն օր։ Դուք կարող եք կրել այն մարզվելիս, զբոսանքի ու տնային գործերը կատարելու ժամանակ, և նույնիսկ հանգստանալիս։ Hot Belt Power-ի շնորհիվ դուք կունենաք նրբագեղ իրան, հարթորովայն, գեղեցիկ մարմին։ Զգացեք Hot Belt Power-ի ուժը, ազատվեք տոքսիններից։ Զանգահարեք հենց հիմա և պատվիրեք ձեր Hot Belt Power-ը.